Gürcan Kaskat, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բայց կարծում եմ տեսակությամբ մարդիկ կնայեն, ես հենց նոր արմավիր քրեակատարողական հիմնարկում այցելեցի Դարեկ Սամսոնյանին, հենց նոր դուրս եկա արմավիր քրեակատարողական հիմնարկից և ցանկանում եմ մի քանի բան փոխանցել, նախ Դարեկ Սամսոնյանի այսպես կամքը, վճռականությունը, ամեն ինչ տեղն է և բնականաբար այս քաղաքական հետապնդումը որևէ կերպ չի ազդել և չեն կարող ստայեմ ազդել Սամսոնյանի տրամադրվածության վրա, թակարակը շատ ավելի հաստատակամ են համոզմունքների մեջ, որ դուք բազմիցս հրապարակային դիրույթում Սամսոնյանի հրապարակային խոսքից, հրապարակային գործողություններից ծանոթ եք, այդ հաստատակամությունը որևէ կերպ չի քչացել, ընդհակառակը մեծացել։ Սա մեկ։ Երկրորդը, հատուկ խնդրեց մի քանի շնորհակալություններ փոխանցեմ։ Առաջինը բոլոր են մարդկանց, ովքեր որ դատարանի առջև, քնչական մարմնի առջև, ոստիկանության առջև, Սամսոնյանի, Սաղաթելյանի տարբեր ժամերի դատական նիստեր, քնչական գործողություններ, ոստիկանական գործողություններ, այդ ընթացքում այդտեղ են եղել և իրենց ներկայությամբ իրենց համերաշխությունն են հայտնել Նարեկին և Ազգենին։ Սա Նարեկի կողմից հատուկ շնորհակալություն բոլոր այդ մարդկանց։ Երկրորդը, հատուկ շնորհակալություն մեդիայի ներկայացուցիչներին, որոնք շատ այսպես բարձր և խիտ ինտենսիվությամբ այսօր լուսաբանել են այս ամբողջ խայտառակ քրեական հետապնդումը, որը ակնհայտ քաղաքական հենք ուներ և քաղաքական բնույթ ուներ և չեմ խոսում խտրական բնույթի մասին, նոր հանցակազմի ծնունդին այսօր ականատեսեղանք, իրականում ականատեսեղանք ծանր վիրավորանքի հանցակազմի վերա ծնունդին նորից դաշտ մտնելուն առանց ազգային ժողովի։ Շատ ջերմ այսպես խոսքեր, շնորհակալություն, հատուկ շնորհակալություն երկրորդը մեդիայի ներկայացուցիչներին, ովքեր որ այս ընթացքում թե լայվով, թե ոչ լայվով ապահովել են, թե տեղում, հատկապես տեղում ապահովել են լուսաբանումը այս խայտառակ քաղաքական հետապնդումը։ Երրորդը, խնդրեց հատուկ շնորհակալություն հայտնել, դա ասենց հրապարակային չի, բայց դե կասեմ, ես փոխանցեմ Anti-Fake-ի թիմին, որը շատ արագ կողմնորոշվեց և շատ ճիշտ ձևով այսօր իրականացվեց իննեմնիմի 84-րդ ոդքասթի ձևաչափը։ Ես հիշեցնեմ, որ շուրջ 5.5 ժամ ուղիղ եթեր է եղել, ժամը 20:00-ից սկսած և ուղիղ եթերը վարել են Էդգար Ղազարյան և Anti-Fake-ի լրագրող Դավիթ Ֆիդանյան, 8-9 հյուր է եղել, ճիշտ ասած ես վերջինն է, չգիտեմ քանի հյուր է եղել այս ընթացքում և աննախադեպ այսպես նաև դիտումների շրջանակ է եղել, որը նաև խոսում է նրա մասին, որ այս քաղաքական հետապնդումը իր առաջնային նպատակին չի հասել։ Բոլոր հյուրերին, որոնք որ այսօր իմ նեմնիմի այցելեցին, ես անկեղծ ասած, քանի որ ժամանակ չեմ ունեցել հետևելու, այդ մի հարցին չկարողացա պատասխանել, բայց
մի քանի ցիկ տեսել եմ մաչը մեզ որ թվարկեն որ հանկարծ որևէ մեկի բաց չթողնեմ բոլոր նրանց ովքեր այսօր այցելեցին իննեմիմի Սամսոնյանի անունից հատուկ շնորհակալություն բոլոր հանրային գործիչներին քաղաքական դերակատարներին տարբեր այսպես քաղաքական ներկապնակի տարբեր ուղությունների ներկայացուցիչներին ոչ միայն համախոհներին Արեք Սամսոնյանի եւ Վազգեն Սաղաթելյանի այլեւ մարդկանց որոնք ոչ համախոհ չեն երբեք աչքի չեն ընկել դրական նույնիսկ մարդիկ կան որ դրական վերաբերմունքով բայց այսօր ունեցան սկզբունքայնություն շատ խիստ ձևով քննադատելու տարբեր հարթակներում տարբեր ձևաչափերում այս խայտառակությունը բռնապետության տարող հերթական քայլը նոր հանցակազմը ծանր վիրավորանքի հանցակազմի վերածննդը այդ բոլոր դերակատարներին թե Հայաստանում թե Հայաստանից դուրս հատուկ շնորհակալություն Սամսոնյանի կողմից ոնց որ թե այսքանը շնորհակալությունների մասով եւ նաեւ նրանց ովքեր որ սոցիալական ցանցերում էին այն բոլոր քաղաքացիներին այն բոլոր մտահոգ մարդկանց որոնք սոցիալական ցանցերում էին դրա մասին գրում որոնք որ տարբեր կերպ այսպես իմիջոցով Սամսոնյանի մյուս հարազատ մարդկանց միջոցով իրենց համերաշխությունը եւ աջակցությունն էին հայտնում Դարեկին եւ Վազգին միանգամից ասեմ չգիտեմ երևի թե սպոյլեր չի լինի որ իմնեմնիմին իր շարունակվելու է որովհետեւ սա իմնեմնիմի լրացնելու փորձ է եւ հենց դա է կարևորը շարունակվելու է չգիտեմ այսօր հայտարարվեց թե չէ բայց ես տեղեկացա որ նույն օրերը նույն ժամերին իմնեմնիմին լինելու է եթերում իհարկե Նարեկը եւ Վազգենը նույն Նարեկը արդեն երկու ամսյա կալանքի ներքո է Վազգենի մասով որոշումը վաղն է հրապարակվելու այսպես ունենանք որոշակի հույս բայց անկեղծ լինենք որ այդ հույսը վերաբերում է ոչ թե կալանքը մերժելուն այլ այլետրանքային խափանման միջոցներ կիրառելուն որը դժվար թե ներառի հաղորդում վարելու հնարավորություն օրինակ ասեք տնային կալանք ամեն դեպքում իմնեմնիմին շարունակվելու է ձեզ հայտնի ժամերին օրերին եւ ժամերին չորեքշաբթի եւ շաբաթ օրերը 22:00-ը էին սկսում կարծում եմ ինչպես եւ Դարեկի եւ Վազգենի 83 հաղորդումների ժամանակեր նրանք նույնպես արդեն այսպես նոր մարդկանցով ովքեր որ վարելու են ես այս պահին իրավասու չեմ կարծում եմ դրա մասին լրացուցիչ հայտարարություն կլինի նրանք էլ են մի քիչ ուշանալու 22:00-ը ինչ են սկսելու 22:10-ից շուտ չեն սկսելու բայց միևնույն է եթերում իմնեմիմին լինելու է ձեզ ծանոթ ձևաչափով ձեզ ծանոթ գործիքակազմով ձեզ ծանոթ ձևով հետադարձ կապը լսարանի հետ ապահովելով իմնեմնիմին ոչ միայն չի դուրս գալիս եթերից այլև բազմակի երանդով է եթերում շարունակելու մնալ Արեք Սամսոնյանը նաև խնդրեց հա լավ որ չմոռացա փոխանցել իր հատուկ այսպես ողջույնները մյուս քաղբանտարկյալներին եւ իր համոզմունքը որ քաղաքական բանտարկությունների ժամանակ Հայաստանում այսպես երկար չի տևելու եւ Հայաստանը այս խայտառակ շրջապուլից դուրս է գալու այսքանը Բոլոր նրանք ովքեր որ հնարավորություն ունեն այս դեպքի, շատ պարզ դեպքի, այսինքն այստեղ շատ իրավական գիտելիքներ էլ պետք չէ։ Վերաբերալ իր այսպես խոսքը փոխանցել տարբեր միջազգային դերակատարների, ց արդեն Սամսոնյանի անունից չէ, անձամբ անունից եմ խնդրում անպայման դա անել, կարող եք իմ հետ խորհրդակցել տարբեր երկրների դեսպանատների, տարբեր երկրների մարդու իրավունքների զբաղվող դերակատարների պարտադիր, եթե այդ հնարավորությունը ունեք, խնդրում եմ տեղեկացնել այս հերթական խայտառակ իրավիճակի մասին Հայաստանում, որ ցույց է տալի, որ հայաստանյան իշխանությունները պարզապես թքած ունեն
այն արժեքների վրա, որոնցով նրանք ձևականորեն իբրև թե հպարտանում։ Հարցեք, թե ոչինչ չմոռացա այս ուժամին, եթե մոռանամ էլ էլի հնարավորություններ կան, կարող ենք խոսել, ես նայում եմ 70-ից ավել մարդ այս պահին օնլայն դիտում է, թե ժամը մեղմ ասած շատ ուշ է, և արմավիր քրեակատարողական հիմնարկից գնում ենք դեպի քաղաք, եթե կարողանամ ևս մի երկու հանդիպում եմ ծրագրել, ամեն դեպքում խնդրում եմ վաղը, հատկապես օրվա առաջին կեսին ինձ շատ չզանգարել, մի քիչ քնեմ, ես էլ էլի անձնական խնդրանք, որտեվ այսօր ես փորձեցի հաշվել, մի 70-ը հաշվեցի զանգերը մենակ, էլ ուղեր բաները չեմ ասում, տարբեր հավելվածներով ստացած մեսիջները չեմ էլ ասում, նրանց ինչ փորձեցի էլ հաշվել, ես շատ եմ խնդրում վաղը գոնե մինչև կեսօր, մինչև ժամը 1-2-ը մի փոքր ես հանգստանամ, բոլոր վստահորդներին էլ խնդրում եմ հենց վաղը քիչ ավելի այնպես անել, որ ինձ հրատապ իրավիճակների առջև չխանգնեք։ Այսքանը, շնորհակալություն, բարի գիշեր և անփորձանք, ազատություն բոլոր քաղբանտարկյալներին։